Այնպիսի տպավորություն էր, որ ամբողջ կյանքում հղի եմ եղել, ամբողջ կյանքում։ Երեխային չի կարելի ստիպել ոչ մի բան ու իր փոխարեն չի կարելի որոշումներ կայացնել, բայց ես վստահ եմ, որ իմ երեխան լինելու է քրիստոնյա, այդ հաստատ։ Ինքը դեմ էր, որ ես գամ Հայաստան, որովհետև ինքը գիտեր, որ ինքը չի կարող այդքան երկար մնալ ինձ հետ, ինքն էլ չէր ուզում, որ մենք հեռու լինենք այդ կարևոր շրջանում իրարից։ Ես իմ իրերը հավաքում եմ ու գնամ, ու հետո հասկացել եմ, բայց ուր եմ գնում։ Դու պետք է ապրես բարոյապես այնքան զգուշ, որ հանկարծ ոչ մի սխալ հասցե չկա քո մայրիկի նկատմամբ։ Դե ասում համբույրի տեսարան չլինի, փաթաթվելու տեսարան չլինի, չգիտեմ, ձեռք բռնելու տեսարան չլինի։ Իմ երազանքների մեջ տեսնում եմ ծովիստով Հայաստան, իսկ այ իրականությունը, երբ որ նայում եմ, այդ մի քիչ արդեն վախեցնում եմ, չգիտեմ։ Սիլվի, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, նախ շնորհավորում եմ արյության կապակցությամբ, հետաքրքիր է, ձեր կյանքն արդեն 3 ամիս է, փոխվել է, ինչպիսի զգացողություններ, ապրումներ ունեք, հաճախ եմ հետևում ձեր էջին և այնտեղ բավականին զգացմունքային գրառումներ եք կատարում, կապված մինչ բալիկի ծնունդը դժվարությունների հետ, այդ էտապը ինչպես է կարողացել հաղթահարել, քանի որ դու կրում եք երկու մշակույթներ, հա, և հայկականը, և հնդկականը։ Ուրեմն մշակույթների միջև տարբերությունը այդքան մեծ չի, այդ պատճառով այդ առումով դեռ շատ չեմ կարող խոսել։ Հղիության վերջին շրջաններ ինձ մոտ բարդ արդեն, որովհետև ես շատ էի այտուցվել ու այնպիսի տպավորություն էր, որ ամբողջ կյանքում հղի եմ եղել, ամբողջ կյանքում հղի լինելու եմ, այդպես արդեն անհամբեր էի, որովհետև թե քայլելն էր դժվար, թե ոտքի վրա կանգնելն էր դժվար, ոտքերը շատ էին ցավում, մինչև այսօր ունեմ այդ խնդիրը։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ է փոխվել երեխայից հետո, մի տեսակ լցվել է, իր ներկայությունը շատ, չգիտեմ, շատ յուրահատուկ ներկայություն է, շատ մարդիկ կան քո կյանքում, հա, որ լցնում են, բայց երեխայի այդ մտնոլորտը մի ուրիշ բան է, չգիտեմ, երևի ինձ նոր ծննդաբերած մայրիկները կհասկանան ավելի լավ։ Հետաքրքիր է, այ ամուսինների մեջ ինչ փոփոխություն մտցրեց բալիկի ծնունդը, ձեր և ձեր ամուսնու մասին խոսքը։ Այ ինչ-որ բաց կա, որ փորձես փոքրիկը լրացնի։ Չէ, բայց քանի որ ես հիմա այստեղ եմ, հայրիկը այնտեղ է, չենք կարող ասել ինչ արեց։ Երբ որ սկսենք նորից միասին լինել, այսինքն երբ որ ես վերադառնամ կամ ինքը գա Հայաստան, այն ժամանակ արդեն կկարողանամ պատասխանել այդ հարցին, բայց իհարկե երեխան ավելի շատ է կապում։ Իհարկե ավելի շատ է կապում, ավելի եք մի մարմին դառնում, այդ մի մարմին դառնալու ոսկորները ավելի են ամրանում, ավելի են ուժեղանում և իմունիտետը ավելի է ուժեղանում, պնդանում, այսպես կարող եմ ասել։ Ձեր որդուն ունեցել եք Երևանում, հա, և ծնողության ողջ ընթացքի կեսն եք անցել Երևանում, ինչպես է դա ստացվել, որևէ խնդիր չի եղել այնտեղ անցկացնելու, այստեղ անցկացնելու, սկզբունքային հարց չի եղել ձեր ընտանիքում, ձեր ամուսնու կողմից, որ պետք է Հնդկաստանում, օրինակ, Մումբայ քաղաքում անցկացնեք։ Եղել է, ինքը դեմ էր, որ ես գամ Հայաստան, որովհետև ինքը գիտեր, որ ինքը չի կարող այդքան երկար մնալ ինձ հետ, ինքն էլ չէր ուզում, որ մենք հեռու լինենք այդ կարևոր շրջանում իրարից, բայց դե ճիշտը իմ գալն էր այստեղ ու չեմ փոշմանել, նույնիսկ ինքն այսօր ասում, որ դա ճիշտն էր։ Ինչու՞, չէիք վստահում այնտեղ, խոտարություն էր, միայնակ էիք, հարազատների պակաս կար։ Դե ոնց է չլինի, մենք երկուսս ենք այնտեղ ու մեզ կողքից օգնություն պետք էր, այսինքն մայրիկի, քույրիկների, հա, օրինակ ինձ այս շրջանում անասելի շատ օգնում է մեծ քույրս, մայրիկս էր շատ օգնում, իսկ եթե ես այնտեղ լինեի, լավ ենթադրենք իմ մաման կգար մեկ ամսով այն մնացած ամիսները, սրանք շատ կարևոր ամիսներ են ու ինձ թվում է, որ յուրաքանչյուր կնոջ պետք է կնոջ օգնություն։ Երեխայի անվան ընտրությունը ինչպես կայացրեցիք, գիտեմ, որ հնդկական անուն եք ընտրել ձեր առաջնեկին, որևէ տարակարծություն, միգուցե վեճեր եղել են, անհամաձայնություններ։ Այն ժամանակ, երբ երեխա ասվածը դեռ պլաններում չկար, իմ ամուսինը միշտ ասում էր, որ եթե մենք տղա ունենանք, անվանելու ենք հենց այդ անունով, այսինքն այդ իր մոտ ֆիքսված անուն էր, դա իր սիրելի անունն է,
Ու այնպես որ չէ, վեճեր ոչ մի բան չի եղան, ճիշտ է, ես առաջարկեցի իրան ուրիշ անուններ, օրինակ որոնցից էր Դավիթը, Ռոբերտը, Ռավին, իր հայրիկի անունը նույնպես կար իմ առաջարկած ցուցակի մեջ, բայց ինքը անսասան էր իր որոշման մեջ, ասեց չէ. Որևէ բանի հետ կապված է անունը երեխայի, այսինքն հենց այդպես մտածել էր, թե ինչ-որ մեկի հետ կապ ունի անունը։ Չէ, ոչ ոքի հետ կապ չունի անունը, ինքը ուղղակի սիրում այդ անունը, զուտ դա։ Ձեր հարցազրույցներում խոսել եք նաև երեխայի կրոնի հետ կապված, հա, այ ընտրել եք արդեն երեխան պետք է քրիստոնեություն ընդունի, թե հնդկական կրոնը։ Ես լիբերալիստ եմ, այնպես որ երեխային չի կարելի ստիպել ոչ մի բան ու իր փոխարեն չի կարելի որոշումներ կայացնել, բայց ես վստահ եմ, որ իմ երեխան լինելու է քրիստոնյա, այդ հաստատ։ Ինչով եք այդպես վստահ։ Որովհետև հայր որդի և Սուրբ Հոգի դա միակ ճշմարիտ հավատքն է, ասում է մի մարդ, ով ուսումնասիրել է տարբեր կրոններ, ով ուսումնասիրել է տարբեր փիլիսոփայություններ, որովհետև կար իմ կյանքում մի շրջան, երբ որ ես 17 տարեկան էի, 18 տարեկան էի, Օդատերական ինստիտուտում ուսանելիս, երբ որ դու շատ ես ընկղմվում գրքերի աշխարհում, հա, գիտելիքների աշխարհում, իսկապես դու արդեն կորցնում ես լիքը բան, դառնում ես սկեպտիկ, ինչու՞ չէ նաև դառնում ես դեիզմի, օրինակ, կարգախոս օգտագործող, հա, որ նո Աստված ստեղծել ամեն ինչ, դեիզմը դա է Իրանից ներկայացնում եւ այլևս չի խառնվել ոչ մի բանին։ Կամ ընտրում ես այդ ուղությունը, կամ դառնում ես աթեիստ, այդ պատճառով ինձ մոտ առաջացավ հարց. Արդյոք ես ճիշտ ուղու վրա եմ, արդյոք Աստված կա, թե չկա։ Իսկ գուցե իսլամն է ճիշտ, իսկ գուցե բուդդիզմն է ճիշտ, ու ես ընկղմվեցի ուսումնասիրությունների մեջ շատ երկար ժամանակ եւ փառք Աստծո։ Ամուսինը ձեր այս գաղափարները, այս ողջ ուսումնասիրությունները, որ դուք կատարել եք, լինելով տարբեր կրոնների ներկայացուցիչներ, այսպես բախվել եք։ Իմ ամուսինը, տեսեք, երբ որ դու շատ կարևոր է, որտեղ ես դու ապրում, հա, մենք օրինակ քրիստոնյաները սանհանդուրժող ենք, հա, ուրիշ մեկ կրոն, մենք չենք հանդուրժում դա, ինչի, որովհետև մեզ մոտ մի աստվածություն է, դա է պատճառը, իսկ երբ որ մարդը ապրում է մի երկրում, որտեղ բազմ աստվածություն է, ոչ ոք ոչ ոքի չի մեղադրում և չի ասում սրան, պաշտիր այսպես աղոթիր կամ այնպես, այնպես որ իրենց մոտ մի աստված ավել, մի աստված պակաս, կոպիտ ասաս, հա, ներողություն տեր, ոչ մի բան չի փոխում, այդ պատճառով ինքը ընդունում է եւ մեր Աստուն եւ բոլորին, բայց այնուամենայնիվ միևնույն է, վերջում ինքը ասում է, միևնույն է, գոյություն ունի մի Աստված, ու վերջ։ Համոզված եմ, շատ եք խոսել, բայց այնուամենայնիվ ես կուզենայի նորից անդրադառնանք ձեր ընտրությանը, հա, բոլորի համար այսպես նորություններ, զարմանքեր, ինչպես Սիլվի Բարկովան, լինելով նաև հենց ոչ զտայրուն հայ, հա, այրան մեջ նաև Ուկրաինա, ճիշտ եմ, Ուկրաինուհու հայրուն կար, հրյա, եթե չեմ սխալվում, հրյայի, այս ամենի հետ մեկտեղ մեկել հնդիկ ամուսին, այ ինչպես ընդունվեց դա ձեր ընտանիքի կողմից, մայրիկը, քույրիկները, եւ ինչպես կարողացաք ինքներդ ձեզ տանել դեպի դա։ Կարելի է մի անկեղծ պատասխան տալ։ Ես չեմ զգում, որ իմ ամուսին օտար երկրացի է, իմ մոտ այնպիսի տպավորություն, որ ինքը հայա պարզապես հայերեն ակցենտով է խոսում եւ ոչ այդքան վարժ։ Ոչ եմ ինքն ազգում, որ երկինը օտար երկրացի է, մեր մեջ այդ բարիերը օտար երկրացու, չգիտեմ, չկա, նույնիսկ մեր ընտանիքում, երբ որ ասենք մենք բոլորով հավաքվում ենք, հա, իմ մայրը, չգիտեմ, իմ ազգականները, բան իրենք էլ չեն նկատում, նույնիսկ մեր հարևանները չեն նկատում, այնքան էին սիրել իմ ամուսնուն, ու բոլորը մինչև այսօր, որ տեսնում են, ասում են, լսի, բայց ամուսինդ ինչ կա, լավ տղա է, ինչ լավն է ասում, հա, այդպիսինն է։ Իսկ ընտանիքների այդ շփումը ինչպես է կատարվում, երկու մշակույթներ են, թարգմանությունով։ Ես ինչպես ասացի, մեր մշակույթները նման է իրար, այսինքն մշակույթ ասելով ես ավելի շատ ի նկատի ունեմ արժե համակարգը,
մարդկային մտածելակերպը, հա, մենտալիտետը։ Այդ պատճառով դժվարություններ չկան եւ տարբերություններ չկան, հա, չես զգում, չգիտեմ, եթե օրինակ ինքը լիներ իտալացի, հնարավոր է ես այդ հարցին կարողանայի պատասխանել, ու հնարավոր է ինձ ավելի դժվար լիներ, բայց քանի որ իրանք հնդիկ են ու մեզ շատ ավելի մոտ են, իրանք էլ են ընտանեկան, այսինքն նույնն է, ամեն ինչ նույնն է, չգիտեմ։ Եղել են բարդություններ, դժվարություններ, որ երբևէ մտածել եք, որ արդյոք հնարավոր է սխալ եմ կատարել, սա իմ կյանքը չէ, ապրելով Հնդկաստանում, իր ընտանիքի հետ, իր շրջապատում։ Դե տեսեք, օրինակ, երբ որ մարդը գալիս է այդ մտքին, ես հիմա ձեր հարցին կպատասխանեմ, բայց հիմա պատասխանում գլոբալ։ Այդ ազգություն չի ճանաչում։ Ես կարող եմ ամուսնացած լինեի իմ հարևանի հետ, հա, կամ մի փոքոց այն կողմ ապրող տղայի հետ, եւ ունենայի այդ միտքը, արդյոք ես ճիշտ ընտրություն եմ արել, թե ոչ։ Այդ ազգության հետ կապ չունի։ Այդ կապ ունի արդեն բնավորությունների համատեղելիության հետ ավելի շատ, հա։ Բնավորություններով ես ու իմ ամուսին ինչքան որ տարբեր ենք, այդքան էլ եւ նույնն ենք։ Հա, եղել է շրջան, որ օրինակ բարկացել եմ, ասել եմ, վերջ, ես իմ իրերը հավաքում եմ ու գնամ, ու հետո հասկացել եմ, բայց ուր եմ գնում։ Միջև սամալյոտի տոմսը գնեմ, միջև ես եմ, մենք արդեն իրար հետ շատ լավ ենք, ընտանեկան այդ բաները։ Բայց այս գլոբալ վեճեր, որ ես օհ, ես բաժանվում եմ, չգիտեմ, ես չեմ ուզում ես մարդ հետ ապրեմ, իհարկե չէ, չի եղել։ Իսկ հարս կեսուր հարաբերությունները ինչպես են ձևավորվել հայկական մթնոլորտում, հայկական մտածելակերպի մեջ, գիտեք ինչպես է, հա, հարս կեսուր վեճեր, խնդիրներ, չհասկացվածություն, ձեզ մոտ ինչպես է ձևավորվել։ Մեզ մոտ էլ այդպես կարող էր լինել, եթե մենք իրար լեզու հասկանայինք, բայց քանի որ մենք իրար լեզու չենք հասկանում, ինքը խոսում էր հնդկերեն, ես փորձում էի հասկանալ այդ հնդկերենը, մեզ մոտ հարաբերությունները գնում էր ավելի լավ ֆոնի վրա։ Մենք դեռ փորձում էինք իրար հասկանալ, որ հետո արդեն սկսենք վիճել։ Բայց ցավոք սրտի, հա, իհարկե։ Սկզբանե։ Որքան ժամանակ եք ապրել եւ արդյոք շարունակելու եք ապրել ամուսնու մայրիկ-հայրիկի հետ։ Ցավոք սրտի, դա եմ ուզում ասել, որ իմ սկեսուրը վաղաժամ մահացավ կորոնավիրուսից 2002 տարի առաջ։ Այդպես իսկ զմանը ապրել եմ իր ծնողների հետ, այսինքն երբևէ այդ առանձին մենք չենք ապրել, հա, միայն կարանտինի շրջանում էր, երբ որ իր ծնողները ուրիշ տեղ էին, մենք ուրիշ տեղ, չկարողացան վերադառնալ մեզ մոտ, միայն այդ հատվածում մենք առանձին ապրեցինք, բայց երբ որ կարանտինը վերջացավ, իրենք նորից վերադարձան մեզ մոտ։ Սիլվի, այս կուզինեն է այնտեղի խոհանոցից կիսվեք, հեշտ է կարողացել ընդունել իրենց ճաշատեսակները, քանի որ մեզ մոտ այլ է, հա, իրենք այլ նախասիրություններ ունեն, մենք այլ նախասիրություններ ունենք, որպես տան տնտեսուհի քեզ ինչպես է զգացել։ Իրականում իմ բախտը, չէ, ամուսնուս բախտը բերել է, որովհետև ես խոհանոցում լավն եմ, ինձ մոտ շատ հեշտ է ստացվում յուրաքանչյուր ուտելիք պատրաստել, ես մեկ անգամ բավական է տեսնեմ կամ լսեմ եւ փառք Աստծո այն օրհնված կանանց շարքում եմ, ում ձեռքը համով է։ Համենայն դեպս, ովքեր որ կերել են իմ պատրաստած կերակուրները, նույնիսկ իմ սկեսուրը ասում էր, նույնիսկ ինքը մի քանի անգամ ասում էր, հանգիստ կարող եմ մահանալ, որովհետեւ գիտեմ, որ իմ տղան ապահով ձեռքերում է եւ երբեք սոված չի մնա, գոնե այդ այդպես հեշտ սովորեցի իրենց կերակուրները, հա, այդ կերակուրները խոհանոցը բավականին տարբեր է, բայց ես թվում է մեր հայերն էլ, երբ որ սկսեն ուտել հայեր, հնդկական ուտելիքներ շատ կսիրեն, մեր քինքին շատ հաճելի է դա։ Իսկ հնարավոր է, որ որոշեք վերջնական տեղափոխվել Հայաստան կամ տեղափոխվել Հնդկաստան։ Առաջի տարբերակը շատ լավն ականջավ շոյում։ Ես շատ եմ ցանկանում, որ մենք տեղափոխվենք Հայաստան, որովհետև բազմիցս եմ ասել, այնպես չի, որ հայրենասեր եմ խաղում, բայց չէ, ես երկիրը սիրում եմ, սա իմն է։ Ես էստեղ մի մարմին եմ այս երկրի հետ, չգիտեմ, շատ եմ կապված։ Աստված տա, դեռ չենք խոսում ապագայի մասին, հիմա որ սենց ուղիղ հստակ սթափ որ նայում ենք, դեռ տեսնում ենք մեզ այնտեղ, հա, բայց երբ չգիտես ինչա լինում վաղը, այնպես որ հուսամ շատ շուտով իմ երեխան կմեծանա հայկական միջավայրում հայերի հետ,
Հայաստանում, այդպես տեսնենք, բայց ոնց կլինի։ Այսօր ինչ զբաղվածությունն եք, ես նկատում եմ, որ դուք առավել շատ ձեր մասնագիտությունից զբաղվում եք դիմահարդարմամբ, հա՞, ինչու այդպես ստացվեց, ինչու այդպես որոշեցիք, ինչու ընտրեցիք և ստորադասեցիք թատրոնը, կինոն դիմահարդարումից, մասնագիտությունից։ Չէ, այնպես չի, որ դա թողել եմ մի կողմ, դրանում ևս կզբաղվեմ, մարդու կյանքում լինում են փուլեր, երբ որ մարդուն երևի փոփոխություններ են պետք։ Դիմահարդարմամբ ինչու սկսեցի զբաղվել, երբ որ ես ամուսնացա, իմ մայրիկը ինձ շատ շպարի պարագաներ նվիրեց, սկիզբը եւ արմատ այդտեղից էր, մամ շնորհակալություն, ու երբ որ կարանտինը սկսվեց, դե չգիտես ինչ անես, ոնց անես, մի խոսքով տանը փակված, ոնց որ այդ շպարի պարագաներ ընկան աչքիս առաջ ու սկսեցի ինքսից, դե ես երբեք ոչ մի տեղ չի ուսանել, սկսեցի անել, ու այդ ամենը տեղադրում էի նաև Instagram, ու մարդկանց կարծիքները, որ քեզ մոտ ստացվում է բան, որովհետև փոքր ժամանակ ես նկարում էի, ինձ թվում է երևի դա է նպաստում, որ ինձ մոտ լավ է ստացվում, չեմ ասում իդեալական, բայց ոչինչ, ստացվում է, չսովորած մեյքափներ անել, ֆանտազիա ունեմ։ Այդպես հետո որ եկա Հայաստան, որոշեցի սովորել, մի խոսքով չստացվեց իմ հետ սովորել հղիության ընթացքում, հետո հղիություն անցավ, պենց։ Այսօր ինչով եք զբաղվում։ Երեխա եմ պահում։ Այսինքն այլ զբաղվածություն չունեք ձեր առօրյան, բացի բալիկի խնամքը։ Ուրեմն ընկերներիս եմ հանդիպում, հաճախում եմ տեղեր, այդպես։ Ձեր հարցազրույցներում դուք բազմից ստանդարտացրել եք նաև ձեր մանկությանը, հայրիկին եք անդրադարձել, այ արդեն բավականին հասուն աղջիկ եք դարձել եւ արդեն ունեք ձեր երեխան, ձեր սեփական ընտանիքը, ինչպես է կարողացել այդ ճանապարհը հարթել ձեզ համար, ինչ դժվարություններ եք հաղթահարել եւ ինչերի միջով եք անցել մինչեւ այս փուլին հասնելը։ Այս փուլին ո՞ր փուլին, ամուսնացած կարգավիճակում լինել, թե դերասանուհի լինել։ Արդեն հասուն կայացած կին լինել է, կին, մայր, ամուսին, դերասանուհի։ Իհարկե դա իր զգացնելը տալիս է, իր բացը զգացնելը տալիս է, որովհետև ենթադրենք, հա, ինչ որ մի աղջիկ ենթադրենք իր 18 տարեկանի կապակցությամբ, հա, ստանում է մեքենա հայրիկի կողմից, դու դրա համար պետք է աշխատես տարիներ, դու պետք է գնես, հա, կամ չգիտեմ հայրիկը թատրոնի գեղարվեստական ղեկավար է, կամ տնորեն է, կամ չգիտեմ ով է, եւ դուստրը ենթադրենք արդեն աշխատանք ունի, իր տեղը ունի այդ ոլորտում, կամ թեկուզ մեկ այլ բնագավառում ենթադրենք հայրիկը բժիշկ է, իր դուստրը ունի արդեն իր տեղը այդ հիվանդանոցում, քո դեպքում այդպես չի, քո դեպքում դու պետք է հարթես այդ ամեն ինչը, դու պետք է գնաս, եւ բացի դա նաեւ դու պետք է ապրես բարոյապես, այնքան զգուշ, որ հանկարծ ոչ մի սխալ հասցե չկա քո մայրիկի նկատմամբ, այսինքն քո մայրիկին ոչ մի բան չասի։ Էնպես որ հա, այդ շատ պարտավորեցնում է, դա շատ զգաստացնում է եւ դա շատ բարթացնում է։ Հետաքրքիր, ինչ վախեր, անհանգստություններ ունեք դուք այսօր։ Ես վախեր, անհանգստություններ իրականում, եթե շատ անկեղծ չունեմ, ամեն ինչ վստահված է Աստծուն, ընկալում եմ եւ ընդունում եմ իրադարձությունները, որ երևի այդպես էլ պետք է լիներ, ուրիշ բանա, որ սկզբի մի ամիսը, մեկ շաբաթը կամ չգիտեմ մի քանի ժամը կարող աներվեմ, դեպրեսիայի մեջ ընկնեմ, բայց միևնույն ավերջում էլի հաշտվում եմ իրավիճակների հետ յուրաքանչյուր։ Դեպրեսիան ինչպես է կարողանում հաղթահարել, ի՞նչն է ձեզ օգնում։ Ո, ես շատ դեպրեսիվ մարդ եմ իրականում, որովհետև ամեն ինչ շատ խորն եմ տանում, հաղթահարում եմ շատ բարդ, անասելի բարդ իրականում, դա ինձ մոտ կարող է տևել ամիսներ, տարիներ, բայց ես այդ ամեն ինչի մասին հետո խոսում շատ հեշտությամբ, բայց հաղթահարվում է այդ ամեն ինչ շատ բարդությամբ։ Մասնագիտության հետ կապված դերասանական, արդյոք եղել են պահեր, երբ այդ ձեր ամուսինը դեմ է եղել եւ հիմի այս ժամանակվա ձեր նկարանումներին չմասնակցել է դրա հետ է կապված դադարը ստեղծագործական։ Կար մի շրջան, որ ինքը դեմ էր, հա, մի շրջան կար,
Բայց հետո քիչ-քիչ ոնց որ հիմա դե ասում համբույրի տեսարան չլինի, փաթաթվելու տեսարան չլինի, չգիտեմ, ձեռք բռնելու տեսարան չլինի, այդպես։ Եվ մեր ավանդական հարցը, Հայաստանի ապագան ինչպեսին եք տեսնում, ինչպես եք պատկերացնում։ Այ, իմ երազանքների մեջ ուզում եմ, որ մեր բոլոր տարածքները հետ գան, որոնք որ մենք նվիրելով սենց եկել ենք դարեդար, այդ նոր չի, այդ շատ ոգ ուզվայա, որովհետև ինձ թվում է մեր ազգի մեջ մի հատ վատ բնավորությանից կա, մենք շատ օտարամոլ ենք, մեզ համար մերը չենք կարողանում գնահատել, չգիտեմ ինչի, հետո ենք գնահատում, կորցնելուց հետո, չեմ հասկանում, ինչի է մեզ մոտ այդպես, այն որ տեսնում եմ, որ մենք արդեն իրար գնահատում ենք, հայ մասնագետ ամենա լավնա, հայ ուսուցիչ ամենա խելացինա, չգիտեմ, հայ աղջիկ ամենա լավնա, ոչ թե ռուսնա լավը, եւ ոչ միայն ռուս, այլ ուրիշները, երբ որ մենք գնահատենք, սիրենք, իմ երազանքների մեջ տեսնում եմ ծովիստով Հայաստան, իսկ այ իրականությունը, երբ որ նայում եմ, այդ մի քիչ արդեն վախեցնում եմ, չգիտեմ, ձեր նման ես էլ չգիտեմ։ Շնորհակալ եմ Սիլվի, հաճելի եւ դրական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։